Live 1 բարև ձեզ, ես Ամալիա Հովանիսյանն եմ։ Մեկը ձեր այն ուղևորներից, որի վրա դուք Սոչի Երևան չվերթի համար վաճառել եք տոմս, բայց ինքնաթիռի մեջ պարզվում է տեղ չունեիք։ Ինչպես ես հասա Երևան։ Ես հասա Երևան, որովհետև երկու հոգի մնացել էր դրսում, կար ինքնաթիռի մեջ մեկ ազատ տեղ։ Ուղղակի այնտեղ ասացին, կզիջեք աղջիկան, մյուս մարդը, տղամարդեր, ասեց այո, կզիջեմ, բայց այդ մարդը մնաց այնտեղ ու ես չգիտեմ ինքը երբ կհասնի Երևան։ Հուսով եմ, գոնե կկարողանաք այսօր կազմակերպել իր Երևան հասնելը։ Հիմա հարց, ինչ սկզբունքով եք դուք կազմակերպում ձեր տոմսերի վաճառքը, որ այդպես հեշտ հանգիստ նույն տոմսը վաճառում եք տարբեր մարդկանց վրա, որ նույնիսկ երբ որ ես մտնում եմ օդանավ ու ասում եմ վրթովված, որ ինչպես կարելի է մի տոմսը վաճառել երկու մարդու վրա, ասում են այդպես հաճախ լինում, նորմալ է։ Ստացվում է, որ ձեր աշխատելաոճումը դա նորմալ, որովհետև ես նման բան դեռ չէի տեսել։ Ժողովուրդ եկել եմ տուն, բայց այնքան անհանգիստ եմ, այդ մարդու տեղափոխությունը ապահովեց, ինչ ապահովեց, ինչ, նայած ես այնտեղ էլ ճշտեցի, որ այսօր կապահովեն իր տեղափոխությունը, նոր նստեցի օդանավ, բայց անհանգիստ եմ, անունազգանուն էլ չգիտեմ, որ ճշտում անեմ, ուր ասած զանգել եմ, փորձում եմ արդեն ծանոթներից միջոցով հասկանալ իր տեղափոխությունը ապահովել են թե չէ, զանգել եմ Flyvan, որ ինֆորմացիա գտնեմ, նախ իրենք ասում են, որ դա նորմալ է, մի խոսքով իրականում դուք էստեղ ինձ այնքան նամակներ եք գրել, որ ես արդեն հասկացա այդ ավիակամպանիայի մասին ընդհանուր ինչ կարծիք կա, ինչևէ, ինչ վերաբերվում է կոնկրետ այդ մարդու տեղափոխությանը, տվյալ աշխատակիցը ասաց, որ ժամը 9-ին հերթափոխ է եղել, իր հերթափոխին Զապրոշ չի եղել, մինչև իր հերթափոխը եթե եղել է, ինքը չի կարող ճշտել։